Բարև ձեզ, 24 տիվին շարունակում է իր աշխատանքը, այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովի նախկին փոխխոսնակ Էդուարդ Շարմազանովին, ում եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Շարմազանով, միջև ներքաղաքական թողբոհին անդրադառնալը, նշենք, որ մարտի 15-ից Ադրբեջանը զորավարություններ է անցկացնում եւ ընդգծվում է զորավարությունների ընթացքում ռելիեֆով լեռնաանտառային, հա, տարածքներում եւ հարցակողական ստորաբաժանումներով։ Միթե ճշտամին նոր պատերազմի է պատրաստվում։ Ճշտամին միշտ ունեցել է եւ ունի եւ ունենալու է պանթուրքիզմի նպատակը։ Միշտ առնվազն 100 տարի շառունակ երկու թուրքական պետությունները, Անդրկովկասում կամ Կովկասում կամ Մետաշրջանում նպատակ են ունեցել միավորվել։ Եվ այսօր հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանում անիշխանություն է, փաստացի գոյություն չունի իշխանություն, ղեկավարություն, ազգային շահերը եւ պետական շահերը սպասարկող իշխանություն, նրանք օգտվում են այդ հանգամանքից եւ փորձում են ստանալ որսից հնարավորինը։ Նրանք բռնել են կապիտուլանտի վախը եւ փորձելու են, քանի դեռ Հայաստանում ազգային ուժեր չեն եկել իշխանության, հնարավորին զորավարժություններով կլինի, շանտաժով կլինի, տարածքներ վերցնելով կլինի, հնարավորին շատ բան կորզել Հայաստանի չակերտավոր իշխանությունը։ Ուղի խոսենք, Սյունիքն է Թիրախը։ Թիրախում Հայաստանն է, իսկ կոնկրետ Սյունիքը, իսկ կոնկրետ ճանապարհը։ Պանթուրքի Նախիջևանը Ադրբեջանի միացնելը, ասենք Թուրքիա Նախիջևան Ադրբեջան, այդ պանթուրքիզմի ճանապարհը։ Դրա մասին խոսել է Քեմալ Աթաթուրքը, դրա մասին խոսել է Իսմետ Ինոնյուն, դրա մասին խոսել է Օզալը, դրա մասին խոսել է Սուլեյման Դեմիրելը, դրա մասին խոսել են Էլչիբեյը, Ալիևները, ասենք սա իրաց նպատակն է։ Ինչպես մեր նպատակն է եղել մեր ժողովրդի երգիր գնալ, մեր պատմական Հայաստանը վերականգնել, Շուշին հայկական է, հայկական լինի, ինչպես էսո, դրանց նպատակն է եղել պանթուրքիզմի ճանապարհը։ 90-ականներից սկզբին գենացների ցենքում չեն կանցել։ Չէ, իհարկե 92, իհարկե ոչ, 92 թվականին մենք հաղթել ենք եւ իրականացրել ենք այդ։ Երբ ունեցել ենք ազգային իշխանություն, կենաց չի եղել։ Երազանքի իրականություն է դառել։ Պարզապես այդ իրականացողներին չեն գնահատել։ Երբ որ 2016-ին Թուրքի մռութին հասցրեցինք, հաղթելով Թուրքին ու ցենքի բերելով, ապագա կապիտուլանտները եւ Սորոսա գրանտակերները այդ հաղթանակի վրա ստվեր գցեցին։ Այո, ձեզ ասում են, որ 16-ին էր վերջին կաթիլը եւ այդ արդեն չձգ ռեզինի չձգվող մասը, հա։ 16-ին հաստրեցիք։ 16 թվականին պատերազմ եղավ։ Մեր զինված ուժերը, եւ մեր ժողովուրդը, եւ մեր դիվանագիտությունը, եւ մեր գերագույն գործողությունը ապտակ հասցրեցին Թուրքիին։ 4-րդ օրը Թուրքը գնաց եւ աղերսեց զինադադար։ Ես եմ եղել ապրիլի 19-ին Մոսկվայում, հանդիպել եմ Ասադովի հետ, իրանց պարլամենտի նախագահի, Բյուլբուլոգլի 52-րդ խորհրդարանի ղեկավարը եղել։ Մի հատ տեսնեք, մենք ո՞նց ենք խոսում, իրանք ո՞նց են խոսում։ Ես խոսում եի հաղթողի դիրքերից, ու դա ինձ ոչ չէր։ Ոչ որ այդպես ուժեղ տղա էի, եւ իմ հետեւը հաղթած պետություն էր, հաղթած հայրենիք էր։ Այդ դրանից է։ Ես նրանք խոսում եմ կզած։ Մեր անվտանգության համակարգն այսօր ձեր կարծիքով ինչ վիճակում է եւ մենք անվտանգության համակարգ ունենք։ Պետություն սահմաններին ինչ մասնակցություն ունենք մեր։ Մենք այսօր չունենք իշխանություն։ Չգիտեմ, ունենք իշխանություն։ Չունենք իշխանություն։ Բա ովքեր են այս այսօրվա կառավարության անդամները։ Թուրքիայի հովանավորյալներն են, ովքեր են։ Ալևի եւ Էրդողանի նպատակներն իրականացնողներն են։ Նոյեմբերի 9-ի ծեսքում մի հատ պետականամետ ազգային խնդիր լուծել են։ Սրանք այնքան ամբողջունակ են, որ Լիբանահայ կնոջը, որի ազատման հետ կապ չունեն, ուզում է սենց խսկվեն, ցույց տան, արա դու կապ չունեք։ Դուք դրա հետ այնքան կապ ունեք, ինչքան Յուրի Գագարինի տիեզերական թռիչքի։ Մեղք են սրանք, հասկանում եք։ Մենք չունենք իշխանություն, մենք չունենք պետություն, մենք չունենք անվտանգություն։ Մեր անվտանգության միակ երաշխավորը մնացել է, հիմնական երաշխավորը ռուսական 102-րդ ռազմական բազան, եւ քիչ թե շատ մեր բանակը։ Քիչ թե շատ։
Այն էլ սրանք բանակի վրա հարցակումը հարցակումի հետևից սկսել է։ Հարցակումը հարցակումի հետևից։ Վերջնականներ են կարդում, որտեղ նշվում է։ Այստեղ գներեք, այսօրվա իշխանություն կոչվածը, այս կապիտուլանտի գլխավորությամբ 3 տարի շարունակ Հայաստանում կատարվում է տրոյական ձիու գործառույթ։ Տրոյական ձի։ Ոնց որ տրոյական ձին Տրոյայի դարպասներին ներսից սպասեցին Օդիսեսը։ Նույնը սրանք են։ Ինչ են արել։ Եկեղեցին վրա հարցակվել են, ավանդական ընտանիքի վրա հարցակվել են, ազգային արժեքների վրա հարցակվել են, 3 տարի Արցախի հերոսների վրա հարցակվել են, բանակը հեղինակազրկել են, բանակի գեներալներին կամ բռնել են, կամ քրեական գործեր արուցել, 44 օրվա ընթացքում խաբել են ժողովրդին, սխալ հրամաններ տվել, հանգեցել սրան։ Այսօր շարունակում են։ Տեսա, 3 տարի շարունակ Ալիևը ինչ ասես, աշխարհն է վատ վիրավորանքները։ Դե ձեր ժամանակ էլ էր ասում, այնպես չէ՞ որ։ Ասում է պատասխանը տալիս։ Որ Երևանը չենք ուզում կամ Սևանը։ Երևանը, արդյոք Վարդան Մուրազյան ջան, ասում էր, բայց համարժեք պատասխանել ստանում էր։ Հիմա էլ ԱԳՆ խոսնակն է պատասխանում։ Ո՞վ է, ո՞ր դիա պատասխանում այդ ԱԳՆ խոսնակը։ Ո՞ր դիա պատասխանում։ Այն ժամանակ փոխարգոս նախարարն է պատասխանում։ Ազգային ժողովի փոխնախագահն էր պատասխանում։ Այդ հարցը զուգեցու իմ քայլական падգամավորին, ասեց, այդ իրանք են որոշում, ով պատասխանի։ Այդ նույն ԱԳՆ Ադնան Աղդարյանի նկատի ունի, այն նույն ԱԳՆ խոսնակը իր աշխուտները ասաց, որ Նիկոլ Փաշինյանը սուտասանա։ Այդ բան։ Այո, այն որ ասեց Շուշի քննա Շուշի հարց մինչև պատերազմը չի քննարկվել։ Եվ դրա հետո զորաբնակցական հրաժարական տվեց։ Մոռացել եք։ Չնայած երբ որ Նիկոլ Փաշինյանն ասեց, որ Շուշի հարցը քննարկվելա մինչև այդ, միշտ էլ քննարկվելա, Աննա Նաղդալյանը ասումից տվեց, որպես ԱԳՆ խոսնակ, եւ ասեց, որ Շուշի հարցը իհայտ է եկել պատերազմի ժամանակ, մինչև պատերազմը Շուշիից նախկին իշխանություններ երկի մեր օրոք Շուշիի խնդիր չի եղել։ Էսեք վերջերս էլ նախորդին էլ արդոս նախարար ապտակեց Փաշինյանին։ Ասեց, բանակի հայտարարությունը ռազմական հեղաշրջման փորձ չի կարելի գնահատել։ Բայց մերն է այդ ձևի ղեկավարը, որ իր արտաքին գործերի նախարարները իր հետևից հերքում են իրան։ Շտաբը եւ բանակը ասում են հրաժարական տու։ Արտաքին գործերի նախարարը իլուր ամբողջ աշխարհը եւ զորաբնացականյանը, երբ որ ասեց Շուշին, Շուշիի հարց չի եղել, եւ այսօր արդեն Արայիկ Այվազյան, երբ որ ասեց, որ սա ռազմական հեղաշրջման փորձ չի, իսկ ով էր ասել, որ ռազմական հեղաշրջման փորձ է, Նիկոլ Փաշինյանը։ Ճիշտ է։ Ճիշտ է, բայց ողբամ ես այդ Նիկոլ կապիտուլանտի վիճակը, որ իր նշանակած արտաքին գործերի նախարարը հայտարարում է, որ բանակի գործողությունը գնահատական տալիս է ի հակառակ նրա ասացին։ Բայց նա մենակ է մնացել, մենակ process-ներից հետո այդպիսի բան ասեց, հա։ Ոնի Գասպարյանի հերատերանցի հետո։ Բայց բանակը վերահաստատեց, որ ինքը պահանջման Նիկոլի հրաժարականը։ Նիկոլ Փաշինյանը հրապարակում հայտարարեց, որ սա ռազմական հեղաշրջման փորձ է։ Ասես թե ինչ ասես։ Այո։ Ահա, արտաքին գործերի նախարարն ասես, որ սա ռազմական հեղաշրջման փորձ չի։ Ասես։ Ասիկ ապտակես Նիկոլին դիվանագիտական լեզվով։ Բանակ ապտակես, արտաքին գործերի նախարարը ապտակեց, ընդդիմությունն ապտակում է, վեհապարներն ապտակում են, կաթողիկոսությունն ապտակում է, ակադեմիան ապտակում է, նախագահներն ապտակում են, դաշտակիցներն ապտակում են։ Այս ժամանակ ո՞ն ինչ անի, ես չեմ հասկանում։ Ես հանդիպում եմ մեկ երբեմն թեզի, որ Փաշինյանի գնալով տարածաշրջանում հնարավոր է պատերազմ սկսվել, պան Շարմազանով։ Դուք կկիսում եք այս տեսակետը, այսինքն կգնա կտրուկ քայլերի Ադրբեջանը, Թուրքիան, չգիտեմ։ Բայց ծիծաղելու բան է, Փաշինյանը զրո է քաղաքական։ Փաշինյանը իհարկե ինչ անի կա, ասում իրա գնալով պատերազմ սկսի։ Փաշինյանը պատերազմ որանում է համաձայնագիրը երկողմ, ըստ որի պետք է ինչ-որ ընդհացակարգ տեղի ունենա։ Փաշինյանի գնալով ոչ պետք է պատերազմը, Փաշինյանի մնալով կարա պատերազմը շարունակվի։ Կամ առանց պատերազմի հողեր տանք։ Ինչ որ եղել է, նոյեմբերի 9-ին պատերազմի բրդի ավարտվել է, նոյեմբերի 9-ից հետո մենք եւ Արցախում գյուղեր ենք տվել, եւ Սյունիքում տարածքներ ենք տվել, եւ Գեղարքունիքում ենք տարածքներ տվել, եւ նոր զոհեր ենք տվել նոյեմբերի 9-ից հետո։ Եվ նոր գերիներ ենք տվել եւ նոր անհետ կորաստելու ենք։ Փաշինյանի մնալով էս կապիտուլանտի մենք իբր թե առած պատերազմ, բայց հայնիկ ենք տալի։ GPS-ով հողեր ենք տվել, հայնիկ ենք տվել։ Ինչի մասին է խոսքը։ Բրիտանական նման բան կարող է ասել միայն թուրքերը։ Եվ պատահական չէ, որ այսօր սա մնացել է այն բոլոր թեզերը, որ ասում են, Թուրքիան, Ադրբեջանը ու Փաշինյանը թեզերը նույնն են։
Բրիտանական Hello Trust ընկերությունը Արցախում լրտեսությամբ է զբաղվել եւ Ադրբեջանին է փոխանցել ականապատ տարածքների քարտեզները։ Սրան, եթե հիշում եք, վերջերս նախորդել էր UNICEF-ի Հայաստանը ներկայացուցիչ հետ կապված այդ լրտեսական սկանդալը արտգործնախարարության դիվանագիտական պատետավորմամբ, հա՞, ի՞նչ է կատարվում, այս ի՞նչ լրտեսային շքերթներ են բանը։ Գիտեք, երբ որ քո պետությունը, քո իշխանությունը այդ կապիտուլյանտի գլխավորությամբ զբաղված է Սև ու Սպիտակի բաժանելով, սատանաների որսով, ինչ-որ մի հատ ֆեյքի որսով, որին տենց էլ չեմ բռնում, հա, չեմ բռնում, կամ էլ իրանց մեջ չեմ կարող ասել, այլ ոչ թե իրական ազգային ավտանգության սպառնալիքներով, էսենս է լինում։ Տեսեք, 2.5 տարվա ընթացքում մենք 5 ազգային ավտանգության ծառայության տնօրեն ենք փոխել, 5-ը գլխավոր շտաբի պետ ենք փոխում, սա խայտառակությունը, հասկանում եք, սա խոսում է այս մարդու, այս կապիտուլյանտի հախուռն լինելը, ու մենք ուզում ենք այս իրավիճակում որևէ հաջողության հասնենք, դուք պատասխանատու բան, երեխան, որ գնում է մանկաբարտեզ, 2.5 տարվա մեջ մի դաստիարակի ծավը չեմ, ես որպես մանկաբարտեզ եմ ասում, դուք հասկանում եք, երեխան մանկաբարտեզը 2.5 տարվա ընթացքում 5 դաստիարակ չի փոխում, մանկաբարտեզի խմբում, դպրոցում տարական դասարաններում 5 դաստիարակ չեն փոխում, դասվար չեն փոխում, ծայր պետությունը սրա համար տարական դեպոցից էլ ավելի ցածր, տարական մանկապարտեզից էլ, նախակրթարանից էլ, 2.5 տարվա ընթացքում 5 գլխավոր շտաբի պետ է փոխել, 2.5 տարվա ընթացքում 5-ը ԱԱՑ պետ է փոխել, տրամաբանություն չկա։ Օնիկ Գասպարյանը հերացավ, ԳՇՊ-ի իշ Փաշինյան կոնֆլիկտը հանգուցալուցվեց, թե սրվեց։ Նախ սա ես համամիտ չեմ այդ գնահատական, սա ԳՇՊ-ի Փաշինյան կոնֆլիկտ։ Այն ինչ էր։ Սա բանակ կապիտուլյանտ կոնֆլիկտ էր։ Իշխանությունն ասում է, ԳՇ-ն մի խառնեք բանակի հետ։ ԳՇ-ն ի՞նչ կապ ունի։ 40 հոգի են ըստ օրը։ Այդ 40 հոգի բանակ չէ։ Այդ իշխանության 90% համար բանակին տելևիզիայով էլ չի ճանաչում։ Բանակի մեջ չի եղել, չգիտի ինչ է բանակը։ Եվ որ կորպուսի հրամանատարը հրաժարական է պահանջում, նա չի կարող հենց այնպես հրաժարական պահանջի առանց իր ուղղահայաց ենթակայության տակ գտնվող մարդկանց կարծիքը հարցնելու։ Եվ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը շատ հստակ ասեց, որպես պրոֆեսիոնալ զինվորական, որ սա ԳՇ-ը, ել չեմ ասում ԳՇ-պետ, եւ Փաշինյան հակամարտություն չի, սա բանակ եւ Փաշինյան հակամարտությունն է, եւ մարդիկ էլ մինչեւ օրս մնում են իրենց կարծիքին, մարդկանց էստեղը չէ, էստեղն է հասել։ Եվ ինչու բանակը նաեւ արել, Նիկոլ Փաշինյանը որպես ուժեղ մուտիլովշիկ մանիպուլյատոր, ով իրան չի ճանաչում, ասեն, ինքը հենց տեղը նեղվում, հա, դառնում է շատ խելոք, շատ հանգիստ, հենց մի քիչ բարվոք պայմաններ են լինում, ինքը մտածում է ու վրա գցի, ու ինքը նոյեմբերինից հետո ինքը մտածում է ու վրա գցի, ով ավել է, նախկինների վրա գցի չի ստացվում, նախկիններ հրապարակում հայտարարվեց, որ Գասպարյանը կատարել է Սերժ Սարգսյանի հրամանները։ Եթե Գասպարյանը դի այն ստո գնացել այս խելոք շտաբին, եթե Գասպարյանը կատարել է կամ զրուցել է, նախ դա զավեշտ էլ չի, դա զառանցանք է, բայց եթե Օնիկը, գեներալ գնդապետ Գասպարյանը ինքը կապը հաստատել պաշտոնաթող նախագահի հետ, նա կապը հաստատել Արցախի հերոսի հետ, ոչ թե կապիտուլյան Նիկոլի նման կապը հաստատել Իլհամ Ալիևի հետ կամ Էրդողանի հետ, տարբերությունը մեծ է։ Ամեն դեպքում եղավ ըստ Փաշինյանի, համաձայն չեք, Գասպարյանը գնաց։ Չէ, խնդիրը Գասպարյանը գնալու կամ մնալու մեջ չէր, ասեմ, բանակը մերժում է, բանակը Գասպարյանի գնալուց հետո։ Բայց հայտարարությունից այն կողմ գալ չի արվում, պարոն Շարմազանով, հետեւաբար ես չգիտեմ, տանկերը մցնեն քաղաք, տարբերակներ շատ կան, հիմա հարցը Նիկոլ Փաշինյանը պրծած գործի չա, նույնիսկ այսօր մենք տեսնում ենք, իրանք տանգով տրայում են։ Ախր դուք մի քանի ամիս հետ եք ասում, բայց մի քանի ամիս է Փաշինյանը շարունակում է ղեկավարել։ Եթե ձեր թվում է աթոռին նստելը եւ կառավարության նիստեր անցկացնելը նշանակում է, որ ինքը կա, մենք իրենց ընդունած օրենքներով ենք ես եւ դուք ապրում։ Չէ, ոստիկանները իմ եւ ձեր հրահանգները չեն կատարում։ Ոստիկանները ի՞նչ հրահանգ են կատարում, որ ի՞նչ են անում քեզ ոստիկանները, խելոք սառում են ընդ էլի մեզ այդ միասին, ի՞նչ են անում, այդ շատ բան չասեմ, որ ոստիկաններն էլ, ԱԱՑ-ը, դատախազությունը, դրանց մեծ մասը չի կարող
ընդունել սրան որպես ղեկավար, նորմալ հայ մարդ, ուզում է գործազրկել, ուզում է ուզում է ՀԱԾ-ի գեներալը, սրան ոնց կարա ընդունել։ Ինչն է իշխում Փաշինյանը։ Ինչ է։ Ինքը ոչի բան չի իշխում, իր ընտանիքն է երևի իշխում, կամ մեկը իր խունտան։ Փաշինյանը իշխանություն չունի։ Ինակ տանկով տրայում են, նույնիսկ այս գործադիրը ով է, օրենսդիր ով է, դատախազություն, ոստիկանություն, ԱԾ-ի մի մասը։ Ինչ են անում, ինչ ԱԾ-ի մի մասը։ Ասենք դու կամոզված ես, որ այսօր ԱԾ-ը սպաները սրան են պաշտպանում։ Բաում են պաշտպանում։ Ոչ մեկին էլ չեն պաշտպանում, իրաց չեն կարծում պաշտպանի։ Երևի սպաս ընդդիմությանն էլ ինչ որ հաղթական ազդակ չկա։ Սա ընդդիմություն իշխանություն կռիվ։ Հասկացանք, բայց ընդդիմությունը ունի հանրային աջակցություն, ակնհայտ է դա։ Եթե նույնիսկ ուներ փողոցում չի։ Շատ կարևոր բան ասեցիք։ Վերջերս միջազգային հանրապետական ինստիտուտի հետևյալները հրապարակվեցին։ Եվ առաջին անգամ Նիկոլ Փաշյան իր առաջի տեղը զիջեց։ Ոչ ոքի, հենց էլ դա։ Արդեն մարդիկ իրան չեն տեսնում ղեկավար։ Մեծ մասը հանրության իրան չի վստահում։ Ինքը այլևս ունի լեգիտիմության պակաս։ Էլի այդ նույն հարցումները, որ իդեպ դեր փետրվարին արվել։ Ամենակայացած կառույցը մնում է դեռ բանակը։ Նիկոլ Փաշյանը պրծել է։ Ինքը ուզի, չուզի, ինքը գոյություն չունի։ Եվ Նիկոլիզն էլ է պրծել։ Այլ բանա, որ այո, ընդդիմադիր դաշտում էլ կան տարաձայնություններ, հանրությունը մի մասը պասիվ է, մի մասը ապացիայի մեջ է, բայց գիտեք ինչ է։ Ես ասել եմ, ինչ չեք վստահում, ընդհանրապես չկա, դուք ձեր նախաձեռնությունը կազմակերպեք, գնացեք, կարեք։ Սա իմ համար հայերենի փրկության խնդիր է։ Եվ չի կարող պետությունը պարտության բերած կապիտուլանտը շարունակել կառավարել։ Իսկ այդ որ ասում եք սպաները, բաման, ես շատ կարևոր բան եմ ասում բոլորին ա վերաբերում։ Ով որ ծառայում է սրան, ինքը պետության թշնամին է։ Նոյեմբերի 9-ից հետո թող դատախազությունն էլ լսի, պարլամենտն էլ լսի, ԱԱԾ-ն էլ լսի, ես չելով կատեղ, ոստիկանությունն էլ լսի, բոլորը մոդայիկ արտահայտություն պետք է ասեմ ձեր հետևից։ Չէ, ներողություն ասեմ։ Ինչ են անում։ Մոդայիկ բան պետք է ասեմ ձեր հետևից։ Ցուցողը մի հետևից եկել են վրեսը քրեական գործ ասեմ։ Ով որ ծառայում է սրան, պետության թշնամին է։ Պետք է ծառայել ոչ թե սրան, այլ պետք է ծառայել պետությանը։ Պետք է ծառայել պետության շահին։ Սրա գոյությունը պետականության որևէ կապ չունի։ Բայց ինչու է վիրավորական ձևակերպումներով։ Ինչ ասեմ։ Խոսում։ Բայց ինչ ասեմ։ Ես ուղղակի պարտավոր եմ ձեզ հակադարձել, որ նա վիրավորական է, սրան վիրավորական է, անորազգալուն ասեն, եւ այլն։ Ոս թշտամի վիրավորական է, թշտամի դա իրականություն է։ Այնքան դե զևականության բանի հետևն է կնգել, բա ինչ ասեմ։ Բա մի մարդ, որ գնում է Ալիևի հետ հաց ա ուտում հունվարի 11-ին, բաժակա չխկաստում։ Դե լավ, ես պիտի ձեզ ասեմ, ինչ հարցեր են լուծվում, ասենք։ Ինչ հարց ա լուծվել։ Գեյների հարցը լուծել, հա։ Բաթող լուծեր։ Բայց ինչու եք դուք, այսինքն կներեք, ձեզ ասում են, որ դուք ձևակերպումներով եք խոսում, որոնց ապացույցները չունեք, հա։ Նույնիսկ ասում Միքայելյանն, ասում որ ԳՇ-ի ղեկավարությունն է պատերազմի ապացույցը, որ ԳՇ-ի։ Էս ասում Միքայելյանին, ուսաղ իրա թիմին, հիմա ասեմ։ Այդքան տես խոսացողը քլավ գնալ ասեք այդ կապիտուլանտը խի հոկտեմբերի 10-ին, որ Պուտինն ասնա պատերազմը կայնացու չի կայնացրել։ Ասեմ դավաճանա ու թշտամիա դրա համար եմ ասում։ Հոկտեմբերի 12-ին ես Նիկոլին պահանջել եմ, խնդրել եմ, առաջարկել եմ, որ զանգի Պուտինին, խտրի, որ պատերազմը կանգնեցվի։ Հոկտեմբերի 19-ին Վլադիմիր Պուտինը համոզում է Ալիևին, որ պատերազմը կանգնեցվի, ու դրանից հետո զանգում է սրան Նիկոլ կապիտուլանտին, որ պատերազմը կանգնեցվեն։ Պուտինն էր ասում, «Նիզնաչիցնի տերիտորիան այուգ է, էտ էին տալիս, բայց Շուշին մնում էր հայկական վերահսկողության տակ»։ Ու Նիկոլ Փաշյանը չի համաձայնում։ Հոկտեմբերի 10-ից հետո ես իրավունք ունեմ մտածելու եւ դեզակայություն անելու, որ ինչ տարածքային կորուստ ունեցել ենք, ինչ մարդկային կորուստներ ունեցել ենք, այս սրա խղճինա։ Բայց ո՞նց ասեմ թշտամի չի։ ԳՇՊ-ը ի՞նչ կապ ունի, կամ ԳՇ-ն ի՞նչ կապ ունի։ Ո՞վ է կառավարել պատերազմը։ Պուտինը ԳՇՊ-ի հետ է պայմանավորվում։ Պետությանը ասում են չշշկրվեք։ Մեր գրագույն հրամանատարն է։ Ես էլ հարց եմ տարածում, հոկտեմբերի 12-ին 19-ին երկու անգամ ես իր հետ հանդիպել եմ, երկու անգամ էլ ինքը լացակումած ասում է, որ վիճակ չկա, մենք գնում ենք պարտության։ Ու այդ իրավիճակում, երբ որ քո դաշնակիցը քեզ ասում է պատերազմը կայնեցրու, դու ինչի՞ ես կայնեցնում։ Փաշինյանն է ձեզ ասել։ Այո, ինչի՞ խի թաքում, նա։
Ինչի՞, ձեզ թվում է Փաշինյանը մեծացնելու հաղթում ենք։ Հոկտեմբերի 12-ին ներկայացրել է, որ վիճակը լավ չի, հոկտեմբերի 10-ին էլ ներկայացրել է, որ առհասարակ շատ վատ է։ Ես էլ իրեն առաջարկել եմ, 20 հոգի մարդ է եղել։ Ու առաջի անգամ չեմ ասում, 1000 անգամ ասում, եթե սուտը լեկը կանչենք ասեն, Շարմազանովը սուտ է խոսում։ Ասեմ, պարոն Փաշինյան, ձեր համար պարտավոր չեք։ Խնդրել, բայց պետության մեր երեխեքի համար պարտավոր եք, մեր զինվորների։ Կրկնում եմ, հոկտեմբերի 19-ից հետո, այդ ծասը Միքայելյանը կամ իմ քայլականները, որ ասում են, այդ որ իրեք ամիս չեն խոսել, նա մի խոսալը։ Պատես իրանց հարց եմ տալի։ Բայց ինչի՞ չեն գային ասել պատերազմը։ Եթե գիտեն, որ եթե նույն շտաբի պետը հոկտեմբերի սկզբին իրենց առաջարկելա, ներկայացրելա, զեկուցելա, որ չեն կարող խախտել։ Ավելին, ես ունեմ տվյալներ, որ հոկտեմբերի 19-ի առաջարկությունը մի առաջինը միակը չի եղել, մինչև այդ ևս եղել են 2-3 առաջարկություններ ռուսական կողմից։ Ես ունեմ հստակ տվյալներ, որ նաև Ռուսաստանը միշտ օրթավորված էլի մինչև այդ առաջարկել է խաղաղապահներ մտցել հոկտեմբերի սկզբին, սրանք էլի մերժել են։ Ու այդ մերժելը գիտեք ո՞նց ա եղել։ Որ ես Նիկոլ կապիտուլյանտը կանգնեց եւ հարցազրույց տվեց, ասեց, ես ռուս խաղաղապահների խնդիրը չեմ դիտարկում։ Տես մերժեց, հարցազրույցով մերժեց ռուսներին։ Ես այդ հարց եմ տալի, եթե դու ռեսուրս չունես հաղթելու, քեզ զեկուցում են, որ դու պարտվում ես։ Քու դաշտակիցը քեզ առաջարկում է, որ զինադադարի գնա։ Դու ինչի՞ ես դրան գնում։ Ես էլ ասում եմ, հոկտեմբերի 10-ին առհասարակ պատերազմի սկսելու մեղավորը ինքն է, բայց հոկտեմբերի 10-ից հետո ինչքան երեխա, ինչքան աղբեր, ինչքան ընկեր, ինչքան հայ տղա զոհվել է իր խղճինը։ Ավարտում ենք, որովհետև հնարավորությունը ունեցել պատերազմը կայնացնել ու չի կայնացել։ Հիմա թող մարդիկ որոշեն, ինքը սերայա, դրայա, դավաճանա, թե շտամիա, թե ինչա, թող ժողովուրդը որոշի։ Ավարտում ենք, ներքաղաքական իրավիճակ ունենք, ընդդիմություն, որը փակել է Բաղրամյան պողոտան եւ շարունակում է, հա, անդրահավաքները նշում, որ կա մի օրակարգ, բացառապես դա Փաշինյանի հրաժարականն է եւ նույնիսկ նախագահի այդ հրավերը կարծես թե մերժում են, չնայած պաշտոնական հայտարարություն չկա։ Եվ կա իշխանություն, որը էլի ոչ ուղղակի, բայց ասում է հետեւյալը. կամ մեզ հետ գնում են քարտահերթի, այսինքն Փաշինյանի վարչապետության օրոք, կամ ինչքան անդրահավաք ուզում եք արեք։ Ինչ երկեր եք տեսնում։ Ներկերը մենք երեք ասել ենք, այնեկի փրկության շարժումը ասել է։ Այսինքն ու՞մ օգտին աշխատում հիմա ժամանակը։ Հայ ժողովրդի դեմ աշխատում ժամանակը, հայոց պետության դեմ աշխատում ժամանակը։ Ես կրկնում եմ, սա անդիմություն իշխանության պայքար չի։ Մեր դեմ, իմ, քո երեխու դեմ, օպերատորի երեխայի դեմ, մեր ապագայի դեմ, մեր պետության դեմ։ Բոլորիս դեմ։ Բոլորիս։ Պետք է բոլորը անտարբեր են։ Այդ բոլորը չեն բանանում։ Այսինքն որ բոլորը կամ չեն վստահում անդիմությանը, կամ այսինքն Արտակ ջան, որ բոլորը անտարբեր են։ Հա, որը պետք է չունենան։ Այսինքն որ բոլորը անտարբեր են, պետք է թողան երկիրը կորցանվի։ Այնտեղ ça ստացվում։ Հա, բոլորը 3 տարի առաջ էլ էին անտարբեր եւ պոպուլիստ կապիտուլանտին բերեցին իշխանության։ Ես ինչի՞ եկա ռիֆ տալիս եւ իմ ընկերները։ Դա այս մազոխիստ եմ եղել, որ հաճույք եմ ստացել, որ ես նրանց դեմ պայքարեմ 3 միլիոնի իսայոյի կամ 3 միլիոնի դեմ պայքարի։ Ոչ։ Դու ես իմացել եմ, որ ça սխալ է մի պետության համար, ça աղետաբեր է, ես ասել եմ, որ գոնե 2 հոգի լսեն։ Հիմա էլ կրկնում եմ, այս մարդու վարչապետության ընտրությունների գնալը, դա ոչ թե կայունություն է, այլ նոր ցնցումներ են։ Ուզում են ընտրությունների գնալ, թող այս մարդը հրաժարական տա։ Չեն ուզում մեր վարչապետի տեղը։ Չի տալիս, ասում եք կարող եք հեռացրեք, չեք կարողանում։ Դուք հեռացնենք ուրեմն։ Կամ իրան կհեռացնեն, կամ պետություն չի լինի։ Էտա ուզում, ասում եմ ես էլ։ Իր ամեն նոյեմբերի 9-ից հետո ապացուցվեց մի բան, որ իր իշխանության մնալը օր-օրի կործանում է Հայաստանի Հանրապետությունը։ Ոչ թե ես կենացներով եմ ասում, կոնկրետ տարածքային, միջազգային ղեկավար, ես էլ ուզում եմ ասեմ, էլի։ Պատմության մեջ դուք հիշում եք, որ պետության մեջ որևէ ղեկավար, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանին Ալեքսանդր Արզումայանը սխալ հաներ, կամ Սերժ Սարգսյանին Էդուարդ Ալբանյանը, կամ Ռոբերտ Քոչյանին բանը Վարդան Ոսկանյանը, կամ նրանց Նորատեր Գրիգորյանցը, կամ չգիտեմ աննախադեպա իրավիճակը, բայց հասարակությունը չգիտեմ ինչի մեջ է։ Ախպեր ջան, հասարակության եթե մեծ մասի կներեք իրանց վեճը չի,
Էդ իրաց պրոբլեմնա։ Ես պետության այդ հասարակությունն է ապրելու էս Հայաստան։ Ոչ, այդ ժողովուրդն է որոշում, պետություն լինի թե չէ։ Ասիք է ժողովուրդը վաղը ո՞վ ասում որ ժողովուրդն է որոշում։ Ո՞վ է որոշում։ Ազգն է որոշում։ Ո՞վ է որոշել որ դու 10 տարի պարլամենտում։ Ազգն է որոշում։ Սա փող ազգը լինի։ Սա պարլամենտի խնդիր չէ, Արտակ ջան, սա իմ ու քո պարլամենտում լինելու խնդիր չի։ Հասկացա, բան Շարմազանով։ Սա պետությունը լինելու սա սեյուդների արջև, կրկնում եմ, սեյուդների արջև, պատասխանատվության խնդիրը։ Եվ կրկնում եմ, այդպես մեկ օրենքը, օրենքը, ասենք օրենքն է մարդու համար, թե մարդն է օրենքի համար։ Օրենքն է մարդու համար։ Հետևաբար օրենքը պետք է փոխենք։ Մի վարչապետ է մենք մեզ համար, թե մենք ենք վարչապետի համար։ Դե վարչապետը վատ աշխատում, պետք է գնա իր տուն։ Թող գնա իր տուն, օղի քաշի, չգիտեմ, գրքեր գրի։ Այս մարդը անպիտան է պետական կառավարման համար, նամանավանդ ճգնաժամային իրավիճակում։ Հետևաբար պետք է գնա։ Չեն ուզի։ Կմնա, ուրեմն թող իմանա, որ ոստեղ Հայաստան ուշ թե շուտ կդառնա թուրքական վիլայեթ։ Նիկոլ Փաշինյանի վարչապետության շահունակումը Հայաստանի թուրքական վիլայեթի ձևավորման սկիզբն է։ Հանրապետականը ինչ է անում եւ օրեր առաջ նշվեց, որ Սերժ Սարգսյանը պետք է խոսի նորից, նոր ասուլիսով հանդես գա, ինչ էտապում է եւ ինչու չի խոսում երբ նախագահը։ Ասուլիսի մասին խոս չէ, խոսելա որ կմեկնաբանվի, կարծեմ շախմատի տանը վերագողների հարցին պատասխան պարոն նախագահը խոսեց, ասեց, երբ որ նոր էս ինչ որ կինոյանը կարահանվում, ինչ են սրանք նկարահանում թազա, երբ որ կնկարանեն կավարտեն, ինքը կարծիք հանրապետականը խրամատում է պայքարի։ Պանթուրքիզմի դեմ պայքարում է Բաղրամյան ու Դեմիրճյան փողոտաներում ու ամենուր։ Մենք միակ քաղաքական ուժն ենք, որ 3 տարի շառունակ ապազգային այս իշխանության դեմ պայքարում ենք ու պայքարելու ենք մինչև վերջ։ Ես որևէ այլ ուժի հետ կապ չունեմ, ով որ պայքարում է, բոլորին շատ բարձր եմ գնահատում, բայց ես իմ փոխարեն ու իմ կուսակցական ընկերների փոխարեն կարող եմ ասել։ Ես պետք է պայքարեմ այնքան ժամանակ, մինչև Հայաստանում չձևավորվի ազգային իշխանություն։ Իսկ այսօրվա իշխանությունը թուրք սորոսական իշխանությունն է ու գրանտակեր։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարցազրույցի համար ազգային ժողովի նախկին փոխխոսնակ Էդուարդ Շարմազանովն էր այսօր հյուրընկալվել մեզ։ Շնորհակալություն ուշադրության համար։